Հայաստանի կառավարությունն ընդդեմ Ադրբեջանի միջպետական գանգատ է ներկայացրել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրան հաջորդող ժամանակահատվածում թույլ տրված կոնվենցիոն խախտումների համար։ Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանն ազատության հետ զրույցում ասաց. «Այսպիսով Հայաստանը պնդում է, որ Ադրբեջանը խախտել է հայ բնակչության կյանքի, խոշտանգումներից ու անմարդկային վերաբերմունքից զերծ մնալու, անձեռնմխելիության, սեփականության, անձնական եւ ընտանեկան կյանքի, կրթության և մի շարք այլ իրավունքները։ Կառավարությունը գանգատին կից ներկայացրել է բազմաթիվ ծավալուն ապացույցներ։ Կիրակոսյանի փոխանցմամբ ակնկալվում է փոխհատուցում մարդկանց իրավունքների խախտման համար։ Ներկայացված պահանջները ամբողջովին ընդհանուր խախտումները, միջպետական մակարդակով ներկայացվելու միջոցով, Ադրբեջանի կողմից 44-օրյա պատերազմի չորրորդ ժամանակահատվածում տեղի ունեցել մի շարք խախտումներ կոնվենցիայի, որոնք նպաստել են իրավիճակի սերման ազերացիչ հիմա դատարան ներկայացված պահանջները վերաբերվում են այդ խախտումները ճանաչելուն և դրա համար հետևել նաև պարզահատուցում ստանալու։ Սա Եվրոպական դատարան Հայաստանի կողմից ներկայացվող առաջին միջպետական գանգատն է, որը Կիրակոսյանի գնահատմամբ էական ու կարևոր քայլ է։ Նախ եւ առաջ միջազգային իրավական մեխանիզմներ օգտագործելու առաջին կարևոր քայլ է, որը հետագայի համար նաեւ կարող է նաեւ լավինք է ստեղծել ընդհանուր Հայաստանի ճիշտ դիրքավորման համար քաղաքական առումով եւ իրավական առումով։ Կարևոր քայլ է, որովհետեւ մեխանիզմը հնարավորությունը կա պետք է օգտագործել դա լրացուցիչևս մի հարթակ է, որտեղ անպայման պետք է աշխատել, որովհետև բոլոր հարթակները պետք է հնարավորինս օգտագործել։ Կիրակոսյանի փոխանցմամբ ներկայացրել են նաև հայ ռազմագերիների խաղաղ բնակիչների սպանության դեպքերը։ Օրեր առաջ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմներ ավելի քան 70 խաղաղ բնակիչների դաժան սպանության տվյալներ հրապարակել։ Հարցին, արդյոք ռազմագերիների վերադարձման խնդիրը չի քաղաքականացվում և արդյոք այս հարցը չի դարձել բանակցություններում սակարկումների առարկա, միեդում Հայաստանի ներկայացուցիչն ասաց, Ադրբեջանը նման փորձ անում է։ Ամեն դեպքում ականհայտ է, որ երիների կամ բանվորող անձանց վերադարձը միանշանակ հստակ պարտավորություն է միջազգային իրավունքի տրամաբանությամբ և տանում է կարող աշխատանքը ստեղծողության մենիտված, և պետք է մաքսիմալ ջանքերը գործադրենք, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք ապահովել Ադրբեջանն անցած շաբաթ խծաբերդից գերեվարված 62 հայ ռազմագերիներից 5-ին վերադարձրեց հայկական կողմին, սակայն ինչ տրամաբանությամբ չի ցանկանում վերադարձնել նաև մյուս 57 գերիներին, որոնց համարում է ահաբեկիչ դիվերսանտ։ Կիրակոսյանի խոսքով այս ամենը Ադրբեջանի կամայականության դրսևորման արդյունք է, պնդեց բոլոր ռազմագերիներն էլ վստահաբար պետք է վերադարձվեն։ Նախ պատերազմից հետո գերեվարվելը կամ պատերազմի ընթացքում գերեվարվելը կամ պատերազմից հետո տեղի ունեցած ինչ-որ միջադեպների կոնտեքստում գերեվարվել կապ չունի այստեղ, որովհետև ամբողջ ընթացքում այդ բոլոր անձինք օգտվում են պաշտպանության իրավունքից և հատուկ պաշտպանող անձինք են, դա ուղղակի Ադրբեջանի կամահաճույքն է, որ իրենք ցանկանում են այդ իրավիճակը օգտագործել ներկայացնել որպես մարդկանց որպես ահաբեկիչներ, բայց դա իրավական առումով որևէ քննադատության չի դիմում, դրա համար չեմ տեսնում վստահաբար պետք է բոլորը միանշանակ վերադարձվեն։ Տարբեր տվյալներով Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների թիվն անցնում է 200-ից, թեև պաշտոնական Բաքուն մի քանի անգամ ավելի քիչ թիվ է հաղորդում։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանից Հայաստանը վերադարձվել 59 գերի, այդ թվում քաղաքացիական անձինք, իսկ Հայաստանն Ադրբեջանին է փոխանցել 15 անձի, նրանց թվում ոչ միայն ռազմագերիներն են, այլև 2014-ին Արցախում երեխայի սպանության ու այլ հանցագործությունների համար դատապարտված ադրբեջանցիներ Դիլհամ Ասկերովն ու Շահբազ Գուլիևը։